Եթե Սախարովը համարյա չի երևում, որ ձեզ ցույց տամ, բայց այն բանկն էլ են սենց ֆիքստուն լուսավորել։ Ոնց էր այդ բանկը։ Arm Business Bank էր, չէ՞, այս մասում։ Հա։ Ես այդ բանկերը ոչ մեկը։ Այս Վարդանանց փողոցն են անցնում հայերը։ Ասենց։ Բայց բանկը ինչ ասենց կարմիր լույսերով լուսավորում։ Էս ինչ ասեցիր, անջատեցին լույսերը, Անահիտ, սաղ լուսամուտները միացրած էր։ Չէ, հիմա տես կարմիր լույսերը։ Բայց բանկը ինչ պետք է այս գույնի։ Կարող է ինչ որ ռեստորան է, ինչ որ։ Այ ինչ ծտեր են թռնում, Էլենայի, ես ուր գնացին։ Այ սա վառեցին։ Տես էլի նորից ինչ շատ են։ Ափսուս Գևորգը չկա։ Գևորգի երաժշտությունը, հա։ Էս ինչ ստեր են։ Ինձ թվում է ագրավներ։ Վայ։ Չէ, ագրավ ասենք, Մասիսը կվատանա, ագրավ չեն, Անահիտ, ինչ որ ուրիշ ստեր են։ Ամենադեպս ձեն չեն հանում ոչ մի։ Հա, բայց հիմա տես կռում են։ Լավ էլի։ Հələ նա ինչ շատ։ Ես ինչ շատացան։ Ու հա գալիս են հələ։ Հա, հա։ Ես ինչ որ Ես հələ նա են հեռվում։ Բայց ամենահետաքրքիրը ես չգիտեմ, կամերայի մեջ մի բան երևում է, թե հենց ինձ տանում բերում են։ Իսկ դու չես տեսնում կամերա, հա։ Հա, հիմա տեսա, հա, երևում է։ Դե դու լավ ես տենում մոտիկ է։ Լավ, ծտերի պատմությունը պրծանք, բանկը սկսեց նորմալ լուսավորվել։ Արի մոտենանք, տեսնենք, ես ինչ ա, բանկ ինչ որ ինչ բանկի չի։ Չէ, այդ բանկը հաստատ է, կարանք մոտենանք, իհարկե։ Դե քո խաթր հաստատ բանկ ա, բայց այս կողմը ինչ որ կասկածելի ա։ Հա, կասկածում ես։ Այո։ Ստեղ սվետաֆոր չկա, հենց որ ճանապարհը մերն ա։ Մեր ճանապարհն ա։ Չնայած սենց ահավոր քանակի մեքենաներ են, բայց պետք է զիջեն։ Ոչ մեկը չի ուզում զիջի, զգում ես։ Չէ, չէ, զիջեցին, էլ մի, Անահիտ, ժողովրդի վրա։ Դեմն ես, վազում ես հենց իրանց դիմաց, կամ Մի հատ էլ ստեղ ա բանկ, Arm Econom, էս Վարդանանց փողոցն ա։ Իսկ մենք գնում ենք էս պարզենք, բանկ ա, թե լուսամուտները տուրիստներ են։ Էն հեռվում նայեք, Իբիսն ա երևում, այնտեղ արդեն Պուշկին փողոցն ա։ Փաստորեն երեք աստղանի ա, հա, եթե կարմիր ա։ Հա, Դավիթը տենց ասաց, չէ՞, ինչ որ Իբիսը երեք գույնի ա, կարմիր, կապույտ ու կանանչ։ Կանանչ։ Ամենաէժանը կապույտն էր, կարծեմ, ասեց, թե կանանչը։ Ես էլ չեմ հիշում։ Չէ, ոնց որ կապույտն էր ամենաէժանը։ Ես ինչ է ստեղ։ Մանտալուն միջերկրական ռեստորան։ Այո։ Ախ, մութ։ Չկպավ ռեստորանի գործը։ Սենց Իսկ գնանք։ Սա ինչ է, Արմեն։ Անահիտ, էս ինչ որ տուր ա, երևի գրածը հեչ չի երևա։ Էս էլ այդ բանկ ա, բանկ չի, բայց ժալուզիները փակած են, ինչ որ Դե սա բանկի նման չի, էս գույները ինչ որ։ Գույները ինչ կապ ունի։ Կարող ա կողոպուտի րոպեին կարմիր են սարքում, հետո էլի են լույսերը վառում են։ Այս հրապարակը։ Այսպես գնանք։ Մեզ հայ ժողովուրդ միացավ։ Էս այստեղ դուռ ա ինչ որ։ Լավ, էլի, Անահիտ, էլ մի սկսի։ Լբրթի էլ դուռը, տես։ Ուզում ես կրակ են վրես։ Փակը։ Այս գիշերվա կեսին ա բանկի դռները։ Բանկի դուռը են կողմից։ Իսկ սա ինչ ա։ Իսկ այս պատուհանները, Իրանց դուռը, բայց փակ ա։ Այս պատուհանները բանկ են։ Հա, հա։ Վсё, Բայց չի շնորհակալություն ասենց շատ։ կարմիր գույներ վառվում։ Նոր տարի է, Անահիտ։ Վсё, էդ էլ պարզեցինք, բանկ էր։ Всё-таки։ Ու մոտենում ենք Նալբանդյան փողոցին։ Էս էլ Նալբանդյան է, հայեր։ Սենց լուսավորությունով, էս գինետան լուսամուտներն են, Անահիտ, էլ չվիճես։ Ձեռով էլ անում եմ, Հա։ Տուրիստ չէին, հայերեն էին խոսում։ Հա, ես էլ ուզում էի նշեի, որ պատրաստը հայերեն։ Հա, էս է գինետունը, մնացել է գինետուն։ Ինչ է ստոյկը։ Ստոյկը, ստոյկը ինչ է, չգիտեմ։ Էս է պապ։ Փապ։ Էս էլ Նալբանդյան փողոց է։ Ու այնտեղ Սախարովի հրապարակը։ Էսենց, բանկի հարցը պարզեցինք, ինձ թվում է կարանք գնանք մեքենայի մոտ։ Չէ՞։ Գնանք հրապարակ։ Ոնց, ոտով։ Չգնանք, հա։ Այդ բանը սա դու էլ։ Աշխուժություն ա բերում։ Ոնց էր ասում, անունն ինչ ա, էնտուզիաստ։ Այսօր խոսում էինք, որ դե ճիշտ է, երեկ լուրերով լսեցինք, 25,000 հայ նոր տարի դիմավորել է Թիֆլիսում։ Հա, 25,000 հայ։ Աղջկա հետ էի խոսում։ Մի րոպե ես կանգնացնեմ, որտեղ նոր բան չկա ցույց տալու։ Էս հայ բիզնես բանկի մուտքն է, լսում ենք ձեզ, Անահիտ։ Ասում ա նոր տարում փողոցները լրիվ դատարկ էին, ժողովուրդ չկար вообще քաղաքում։ Դատարկ էր, որտեղ սաղ իրանց տներում ուտում խմում էին։ Չէ, հա, մենք որ մնում էինք նոր տարում, էլի ժողովուրդ էր փողոցներում լինում, ցերեկը, ասում ա լրիվ դատարկություն էր։ Բայց հրապարակը շատ հեռու է, Անահիտ, ես ինչ մտածեցիր։ Այս շենքը ՎՏԲ-ն դուրս եկավ ստեղից, էլի դառել է հայ բիզնես բանկ, միացել է փաստորեն նրան։ Այս արձանները վերացրել են ստեղից, Երեկվա Գերմեսի արձաններն էին։ Շարունակությունն է, էլի հայկական բիզնեսը պոզիցիաներ ա գրավում։ Տեսեք ինչ լուսին է։ Ծտերը թռնում ու թռնում են։ Հա, ես մի քիչ ուրիշ բանով էի զբաղված։ Դու նկատի ունես ՎՏԲ-ն ռուսական ա, հա։ Այո։ Հայ բիզնես բանկը հայկական ա։ Դե լավ, մի հատ շենք տվել են, հա։ Ընդունենք։ Արամ Մանուկյանը։ Մետրոյի։ Հանրապետական հրապարակ, չէ՞, տենց է կոչվում, մետրոյի մուտքը։ Էս այն մինիստրությունների շենքն ա։ Ու մենք էլ եկանք այ այն կողմից, Անահիտան խաբեց, բերեց։ Համոզեց, ինչի խաբվեց։ Եթե ոտով հետո հետս բարձրանաս, կստացվի համոզեց, բայց եթե ինձ ուղարկես, կստացվի խաբեց։ Որտեղ դու, այնտեղ Ուրեմն համոզեց։ Այ արդեն էլ մեկ ով ա երևում։ Արի մի հատ բուլվարն էլ նայենք, ոնց են Դե լուսավորել։ բուլվարը, տես ինչ գեղեցիկ ա լուսավորել։ Ստուգենք։ Անցումը մերն ա, քաջ ձևով կարանք անցնենք։ Այս լույսերը դու ճիշտ նկատեցիր, հա, շատ է բանի։ Էս ա, մի հատ ստեղ ա, Մեկ, երկուս, մի հատ երեք։ ընդեղ ա, նախկին շատրվանները։ Էս այն լավ պուլպուլակն ա, լավ ջրով, բայց հիմա այդ արդիական չի։ Տարի վեհափառը հայտարարել ա ընտանիքի տարի Հայաստանում, 19 թիվը, երեկ եմ լսել։ Եկեղեցին, հա։ Եկեղեցին, վեհափառի շուրթերով, ասենց ձևակերպենք։ Էն ա բուլվարը մինչև ընդեղ երևում ա։ Բայց Նժդեհը շատ վատ ա էլ երևում, չէ՞։ Չէ, դե ստեյից ընդեղ ինչ երևում։ Եթե լը կարող է Մամիկոնյանն էլ ուզենաս, որ երևա։ Հա, բայց դու ֆոտոներ ունես էստեղից։ Դե հա, ցերեկը անե ջան, էլ համեմատություն։ Հիմա Արարատն էլ չի երևում։ Այսօր իմիջիալուց Արարատը նկարեցին, ինձ հետաքրքիր էր։ Մեծի ու փոքրի մեջտեղը ամպեր էին լիքը։ Ու դրանից փոքրը այնքան հեռու էր թվում մեծից, որ ես նայում եմ, փոքրը չկա։ Գնա այս վիդեոյի մեջ։ Այդ գործի տեղից ես նկարել։ Հա։ Նա էլ վերջի անգամ բուլվարով հիանանք։ Հպարտանանք, որ մեր մոտ էլ կա լուսավորված լավ տեղեր։ Դու խի ես նենց սիրում այդ լուսավորությունները, Անահիտ։ Չգիտեմ։ Вообще ես լույս եմ սիրում։ Հա։ Այո։ Դե մենք լուսավորիչի ազգն ենք, երևի դրանից է։ Դե գնանք դեպի հրապարակ, ինչ անենք։